Ադրբեջանի արտգործնախարարությունը անօրինական է համարում Ֆրանսիայի խորհրդարանի պատգամավոր Ֆրանսուա Պուպոնի գլխավորած պատվիրակության այցը Ստեփանակերտ. Համապատասխան հայտարարությամբ հանդես է եկել Ադրբեջանի ԱԳՆ խոսնակ Լելա Աբդուլաևան, հավելելով, որ Բաքուն դա գնահատում է որպես տարածաշրջանում խաղաղության վերականգնմանը խաթարող քայլ։ Բարև ձեզ, 5-րդ ուղիղ եթերում աշխատանքն է սկսում Օրագիրը, մի քանի նորություն լսենք մամուլից։ Հրապարակը գրում է, մի քանի օր է պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունը գտնվում է Մոսկվայում։ Պաշտոնական վարկածով Զապատ 2021 ռազմավարական զորավարժությունների շրջանակում հետևում է հայկական զորախմբի վարժանքներին։ Մոսկվայում տեղի էին ունենում բանակցություններ ադրբեջանական կողմի հետ խաղաղության պայմանագրի շուրջ, բանակցություններն ավարտվել են եւ հայկական կողմը շատ գոհ եմնացել արդյունքներից։ Կարծես թե հաջողվել է պայմանավորվել դեմարկացիայի ու դելիմիտացիայի գործընթացը սկսել առանց Արցախի կարգավիճակի ֆիքսման սովետական միության քարտեզների շրջանակներում։ Հաջողվել է անորոշ ժամանակով երկարաձգել ռուսական կողմի ներկայությունը առանց 5 տարվա սահմանափակումների, ինչ վերաբերում է Սյունիքով տրվող ճանապարհին, տրանզիտ ճանապարհի մասին են պայմանավորվել, որը վերահսկվելու է Ռուսաստանի հետ մեր սահմանապահների կողմից, գործելու են սահմանապահ անցակետեր եւ ադրբեջանցիները վճարելու են ճանապարհով անցնելու համար։ Անգամ թիվ է նշվում, տարեկան 150 միլիոն դոլարի մասին է խոսքը։ Չի հաջողվել որևէ բանի հասնել Գորիսկապան ճանապարհի հարցում ռուսական կողմի հետ պայմանավորվածությունը ձեռք բերվել, Ռուսաստանի ֆինանսավորմամբ արագ կառուցել շրջանցող Տաթև Կապան ճանապարհը, իրանից եկող մեծ բեռնատար մեքենաների համար անցանելի դարձնելով այն։ Սեպտեմբերի 16-ին պաշտպանության նախարարը մեկնել է Դուշանբե, որտեղ տեղի է ունենում ՀԱՊ քաղաքական անվտանգության խորհրդի ընդլայնված կազմով նիստը։ Այս փաստաթուղթը հավանաբար վերջնական կստորագրվի մինչև հունվար և սահմանազատման աշխատանքների մեկնարկը կտրվի Եռակողմ հանձնաժողովի կողմից։ Այս տեղեկությունները ըստ հրապարակի դեռ գաղտնի են պահվում։ Հրապարակը փորձել է պաշտոնական հաստատում կամ հերքում ստանալ, չի կարողացել։ Ժողովուրդը գրում է ազգային ժողովի քաղպայմանագիր խմբակցության ներսում պատգամավորները բաժանվել են մի քանի թևերի, նույնիսկ կան անձինք, որոնք սև ցուցակում են գտնվում։ Խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը ներսում այդքան էլ մեծ դերակատարում չունի, ուղղակի կերպար է, որին խմբակցությունը չի ենթարկվում։ Նույն կարգավիճակում է խմբակցության քարտուղար Նազելի Վաղդասարյանը, որը նախկին խմբակցության քարտուղար Հակոբ Սիմիդյանի պես ուժային մեթոդներ չի կիրառում, անգամ չի կազմակերպում քվեարկությունները։ Բոլորն իրականացնում են գործադիրից եկող հրահանգները, սակայն լոկալ հարցերում խմբավորումների ղեկավարներն են գործում։ Անդրանիկ Քոչարյանը, Խաչատուր Սուքիասյանը ունեն իրենց խմբերը։ Մի խումբ կա, որը ենթարկվում է Մարիա Կարապետյանին, մի խումբ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի վերահսկողության տակ է, կան մարդիկ, որոնք տարբեր հարցերը նարկում են Հրաչյա Հակոբյանի հետ։ 72 հոգանոց բաղկացած խմբակցությունը մասերի է բաժանվել, իսկ կառավարության աշխատակազմի նախկին ղեկավար Արսեն Թորոսյանը սև ցուցակում է, թվում է գրեթե բոլորը խնդիրներ են ունեցել Թորոսյանի հետ, երբ նա նախարար էր կամ վարչապետի աշխատակազմի ղեկավար։ Ազգային ժողովում կարծես անկախ ուղղություն լինի կառավարության աշխատակազմի նախկին ղեկավար Էդուարդ Աղաջանյանը, որին ևս թիմը չի ընդունում նույն Թորոսյանի նման վարկագից ունենալու պատճառով։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը մեկուսացած է թիմից ու իրեն դեռ նախարարի կարգավիճակում է զգում, վերևից է նայում մեծամասնությանը, նկատում է հրապարակը։ Հրապարակը գրում է հոկտեմբերի 17-ին Մեղրիում սպասվող թիմ ընտրություններում հետաքրքիր ռասկլադ է ձևավորվել։ Ամենաթույլ թեկնածուն քաղպայմանագրի Արարատ Թումանյանն է, համայնքապետի ներկայիս ժամանակավոր պաշտոնակատարը, որն այդտեղ նշանակվեց ամիսներ առաջ, երբ ձերբակալվեց քաղաքապետ Հայաստան Դաշինքի անդամ Մխիթար Զաքարյանը։ Ասում են, մրցակցությունն ընթանալու է Մանեթ Հանդիլյանի և Մեսրոպ Արաքելյանի ղեկավարած ապրելու երկիր կուսակցության ցուցակը
գլխավորող Վարդան Հայրապետյանի եւ Արամ Սարգսյանի հանրապետություն կուսակցության քաղաքապետացու Բագրատ Զաքարյանի միջև։ Իշխանական թեկնածուն զիջում է անգամ Սամվել Բաբայանի ազատական կուսակցության առաջադրած Խաչատուր Անդրեասյանի վարկանիշին։ Բանն այն է, որ ապրելու երկրի թեկնածուն ոչ վաղ անցյալում ընդդիմադիր էր Մեղրիի քաղաքապետ Մխիթար Զաքարյանի համակիրը։ Նա եւ հայրն ակտիվ աշխատանքներ են տարել խորհրդարանական ընտրություններում, հիմա էլ Զաքարյանի շրջապատն է նրա օգտին աշխատելու, ասում են, Հայրապետյանն էլ է կազմել ավականու ցուցակը, գրում է Թերթը։ Օրագիրն եթերում, իմ հյուրը քաղտեխնոլոգ Վիգեն Հակոբյանն է, շնորհակալություն պարոն Հակոբյան իմ հրավերն ընդունելու համար։ Հաղորդումը բացեցի ընթերցելով ադրբեջանական հերթական հիստերիայի մասին տեղեկությունը, Արցախ ֆրանսիական պատվիրակության այցի հետ կապված, այս ֆոնին Մոսկվան, Բաքվից ու Երևանից պատասխանի է սպասում։ Մարիա Զախարովան ավանդական ճեպազրույցների ժամանակ նշել է, որ հետևում են զարգացումներին, որոնք հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով են տեղի ունենում, և դրանք ևս մեկ անգամ վերահաստատում են սահմանագծման, սահմանազատման աշխատանքների անհրաժեշտությունը, և ասել է, որ Մոսկվան առաջարկներ է արել Երևանին ու Բաքվին, սպասում է պատասխանին, իսկ հրապարակի կայքը 3-3 Կոյան տեղեկացրեց, որ կարծես թե համաձայնություն է կայացվել, լսեցինք նորությունը, առանց Արցախի կարգավիճակի ֆիքսման փաստորեն գնալ պրոցեսին, և ունենք իրավիճակ, երբ Հայաստանի իշխանությունը վերից վար այն տարածքները, որտեղ Ադրբեջանը խախտելով Հայաստանի սուվերեն փաստորեն սահմանները, պետական սահմանները ներխուժելով եկել, նստել է, տեղավորվել է ու հեռանալ չի ուզում, Հայաստանի իշխանությունը վարչապետից մինչև ամենավերջին պատգամավոր դրանք ըստ էության ճանաչում են ադրբեջանական, հղում անելով խորհրդային քարտեզներին, հիշելով խորհրդային ժամանակները, ես ուզում եմ մի քանի մեջբերումներ ընթերցել, խոսքս գուցե երկար ստացվի, բայց ամեն դեպքում Գագիկ Մելքոնյանը, քաղ պայմանագրի պատգամավոր, ասել է, թե տրագեդիա է սարքել, Հայաստանի կեսն ադրբեջանական անուններով է եղել, չենք կարող շղթել, որ Էյվազլար չի եղել, Չայզամի չի եղել, բա ի՞նչ է եղել, հարցրել է նա։ Սուրեն Պապիկյանը ասել է, թե Ադրբեջանի տարածքում գործող ոստիկանական կետեր են, Գորիս Կապան ճանապարհի այդ անցակետի մասին է խոսքը, այստեղ մենք չենք կարող որոշում կայացնել։ Էկոնոմիկայի նախարարը ասել է, ձեզ թվում է պիտի կյանքը կանգնեցնենք, զբաղվենք միայն այդ ճանապարհով, չշնչենք, չարտաշնչենք, չքնենք, չզարթնենք, ահա այսպիսին է վերաբերմունքը, դե Նիկոլ Փաշինյանն էլ նախորդ օրը խորհրդարանում ասաց, որ պաստորեն դրանք ադրբեջանինն են, ու այս պայմաններում Հայաստանը բանակցությունների է գնում։ Արդեն մենք կարող ենք, չէ, ակնկալել, թե այդ բանակցությունները մեզ ինչ են տալու։ Այսպես ասեմ, հա, որևէ զարմանալի հիմա արձանագրում չեմ անի, որովհետև այն մեջբերումները, որոնց մասին դուք հիմա խոսեցիք, այն որոնք բերեցիք, դրանք ընդամենը վկայում են, որ այսօրվա իշխանության մոտ, այսօրվա իշխանական վարչախմբի մոտ կա հստակ քաղաքական որոշում և քաղաքական գիծ, թե Արցախի շուրջ, թե Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների շուրջ, և առանձնապես գաղտնիք էլ չկա հիմա այս ամենում, այսինքն ամեն ինչ գրեթե բաց տեքստով է ասվում, և այս առումով այն հրապարակումը, այն տեղեկությունը, որը կար Թերթում, որ համաձայնություն է ձեռք բերվել արդեն, ես կարծում եմ բավականին հավանական է, հաշվի առնելով, որ իմ կարծիքով կա որոշակի աշխարհաքաղաքական կոնսենսուս այդ համաձայնագրի շուրջ ընդհանուր առմամբ, աշխարհաքաղաքական կոնսենսուս, և ամենագլխավորը, գլխավոր մեխը այդ կոնսենսուսի այն է, որ ինչ էլ պայմանավորվում են Հայաստանը և Ադրբեջանը, սահմանների դեմարկացիայի, դելիմիտացիայի շուրջ, նույնիսկ փոխադարձ սահմանների ճանաչման, բայց այնուամենայնիվ Արցախի կարգավիճակի հարցը, վերջնական կարգավիճակի հարցը, այսպես ասենք, փակագծերից դուրս է թողվում։ Եվ գլխավոր հարցերից մեկը։ Դա, պարզ է, որ դա գլխավոր հարցն է, բայց սա ոչ թե Հայաստանի իշխանությունների, այսպես ասեմ,
գուցե չասեմ նախաձեռնությունը չէ, բայց ջանքերի շնորհիվ է, դա գոնե, այլ կա աշխարհաքաղաքական բարի բուն իմաստով կոնսենսուս այդ հարցի շուրջ, որովհետև հասկանալի է, որ Արցախի կարգավիճակի անորոշությունը դա շարունակում է լծակ մնալ աշխարհաքաղաքական հիմնական ուժային կենտրոնների ձեռքում, որպեսզի այս տարածաշրջանում յուրաքանչյուրը իր շահերից բխող քաղաքականություն վարի, լծակներ ունենա, ճնշման մեխանիզմներ ունենա։ Այս առումով կարծում եմ, որ այդ աշխարհաքաղաքական այդ ուժային կենտրոնների միջնորդությամբ է որոշակի կոնսենսուս կամ կոնսենսուս չէ, համաձայնություն ձեռք բերվել նաև Ադրբեջանի եւ տեսեք, պան Հակոբյան, բայց այս պայմաններում Ադրբեջանը սովորական այցելությունը օտարերկրյա պատվիրակության համարում է փաստորեն գործողություն ուղված այս խաղաղության գործընթացին, խաղաղության վերականգնումը խաթարող քայլ, այսինքն նա չի կարող այդ պրոցեսում օրինակ նման պնդումներ հանդես բերել եւ փաստորեն էլի փորձել զիջումներ կործել Հայաստանից, էլի փորձել ձգձգել եւ այսպես սողացող էլի դիրքային ու տարածքային առավելություն ստանալ։ Գիտեք, ես կարծում եմ այդ հայտարարությունը, այդ պատգամավորի, ֆրանսիացի պատգամավորի այցի վերաբերյալ ավելի շուտ հերթապա, այսպես ասենք, հայտարարություն է, որը որ միշտ եղել է 90-ականներից սկսած, այսինքն այս ամի դրվագ է եւ մենք ներողություն ընդհատում ենք, տեսնում ենք եւ լսել ենք պատերազմից այս կողմ արդեն Բաքուն համարում է Արցախի հարցը լուծված է, հետեւաբար ինչ պիտի բանակցել փաստորեն այդ պետության, այդ դիրքորոշումը ունեցող պետության հետ։ Գիտեք, Արցախի այս պայմաններում երբ մեր բանակցային դիրքերն էլ նախկինը չեն։ Դե հասկանալի է, որ Բաքուն փորձում է փակել հարցը, այսինքն պատերազմի արդյունքները, գոնե այսօրվա արդյունքները փորձում է ելավլի ընդլայնել Արցախի ամբողջ տարածքի վրա, փորձում է ասել, որ սա ժամանակավոր կարգավիճակ է, այնինչ որ հիմա կա Արցախում ներառյալ ռուսական խաղապա զորքերի ներկայությունը, փորձում է այդ ամեն ինչը ասել, փորձում է նաև, այսպես ասենք, որոշակի կոշտություն ցուցաբերել յուրաքանչյուր դեպքի նկատմամբ, երբ, ինչպես ինքն է ասում, խախտվում է իր սուվերենությունը, այսինքն Հայաստանի միջոցով են օրինակ գնում Արցախ, հա, այդ թվում նաև այս պատվիրակությունը պատգամավորների, ֆրանսիացի պատգամավորների, ես դրա համար եմ ասում, ես կարծում եմ այստեղ որևէ նոր բան չկա, այստեղ դիվանագիտական խաղեր են, դիվանագիտական հայտարարություններ են, բայց կարծում եմ, որ հիմնականում կողմերին ինչ որտեղ նաև պարտադրել են, ինչ որտեղ նաև կողմերն են եկել որոշակի համաձայնության, այսինքն եթե ճշմարտացի է այն ինֆորմացիան, որ խոսքը գնում է օրինակ ոչ թե միջանցքի, այլ տրանզիտ գոտու մասին, պարզ է, որ եթե դա ճիշտ է եւ եթե Ադրբեջանը հետ է քաշվել իր այդ մոտեցումից ծայրահեղական, դա նշանակում է, որ դրա դիմաց ինքը այլ երաշխիքներ է ստացել, այլ պրեֆերենցիաներ է ստացել։ Տվյալ դեպքում օրինակ այո, օրինակ գիտեք, որ համենայն դեպս ինֆորմացիա կար, որ այդ գոտու շուրջ, այդ հատվածի շուրջ կային այլ պայմանավորվածություններ, այսինքն երբևիցե խոս չէր գնում, որ այնտեղ կարող են պոստեր դրվել, էլ չեմ ասում վաղը մյուսօրը մաքսազերծումով զբաղվեն ճանապարհի այս հատվածից միջև այն մյուս հատվածը եւ այլ եւ այլ։ Ես կարծում եմ, այն որ Ադրբեջանը նման քայլերի է գնացը, ինքը որոշակի երաշխիքներ ստացել է աստեյության ինչ որ բանի դիմաց, այդ թվում գուցե մի փոքր հետ քաշվելով այդ միջանցքի հետ կապված հարցից։ Հակոբյան, Դուշանբեում Նիկոլ Փաշինյանը ռայիսի հետ է հանդիպել, քննարկել են նաև բեռնափոխադրումների անխափան կազմակերպման հարցը, Հայաստանի համար թերևս կենսական նշանակության խնդիր է, որովհետև այս պահի դրությամբ չկա այլ ընտրանքային ճանապարհ, որով հնարավոր կլինի կազմակերպել միջազգային բեռնափոխադրումները, իսկ Հայաստանի ռանկապի
կենսական նշանակության մասին ուղղակի կարող ենք չխոսել, դա բոլորս գիտակցում ենք։ Այն ամենը, ինչ այս վերջին օրերին տեղի ունեցավ այդ հատվածում, դիտարկում եք արդյոք աշխարհաքաղաքական համատեքստում եւ մասնավորապես Իրանի դեմ ուղված քայլ Ադրբեջանի միջոցով տվյալ դեպքում։ Ես կարծում եմ դա այդպես է, այսինքն այդ ընդհանրապես կարծում եմ մեր տարածաշրջանում ցանկացած Բախում առավելևս պատերազմը, որը տեղի ունեցավ, հաշվի առնելով թե ինչ ուժային կենտրոններ էին կանգնած այդ պատերազմի ետևում, այսինքն ես նկատի չունեմ, որ Ադրբեջանի ետևում Թուրքիան էր օրինակ կանգնած, ես նկատի ունեմ, որ Թուրքիայի ետևում էլ էին կանգնած աշխարհաքաղաքական ուժեր, որոնք այս տարածաշրջանում իրենց խնդիրներն էին փորձում լուծել, թե կոմունիկացիոն, թե էներգետիկ ամենակարևորը։ Ես կարծում եմ, որ իհարկե միշտ էլ ամենագլխավոր թիրախներից մեկը ոչ թե հանդիսանում է Հայաստանը կամ չգիտեմ մի այլ Ադրբեջանը կամ ով, այլ Իրանը միշտ էլ այդ պրոյեկտների մեջ ամենաառանցքային թիրախային կետերից մեկն է, եւ հիմա այն ինչ որ կատարվում է, ըստ էության Իրանին փորձում են մղել այլ ճանապարներով արտաքին աշխարհի հետ շփվելը, այսինքն այս մի ճանապարից հրաժարվել եւ այլ ճանապարով գնալը, դա նույնպես պետք է որ դիտարկել այդ կոնտեքստում։ Եվ գիտեք, այդ հանդիպումը, որ տեղի ունեցել Փաշինյանի եւ Ռայսի միջև, ես կարծում եմ լավագույն դեպքում Իրանի ղեկավարությունը Հայաստանի ղեկավարությունից ինչ որ երաշխիքներ պետք է պահանջի, կամ ավելի շուտ Հայաստանի իշխանությունները այսօր, քանի որ իրավիճակին չեն տիրապետում, այսինքն չեն վերահսկում ընդհանրապես, ինչ էլ ուզում են ասել, բայց այնուամենայնիվ ինքնուրույն իրենք կանխեցիք իմ հարցը, իր ռեալ հնարավորություն ունի Հայաստանը այս պահին այդ մասով երաշխիքներ տալ։ Ի վերջո ոչինչ մի երաշխիք էլ Հայաստանը որպես ինքնուրույն սուբյեկտ չի կարող տալ, լավագույն դեպքում դա կարող է փորձել անել Ռուսաստանի մասնակցությամբ, լավագույն դեպքում եմ ասում, բայց քիչ առաջ ասում էի, որ ես կարծում եմ, որ Ադրբեջանը որոշակի ինչ-որ երաշխիքներ ստացել է այնուամենայնիվ, եթե նման գործողություններ է անում, օրինակ գոնե ժամանակավորապես, գուցե հրաժարվելով Միջանցկի գաղափարից։ Այս առումով Հայաստանի երաշխիքների մասին Իրանին, ասենք, խոսալ անիմաստ է, եւ մենք ընդհանրապես արդեն բազմիցս լսել ենք բոլոր տարբեր մակարդակի պաշտոնյաներից Հայաստանի, որ մենք ունենք ոչինչ, որևէ ողբերգություն չկա, կա այլ ճանապարհ, հա, որը որ իհարկե ճանապարհ չէ իրականում, այսինքն ինքը կարող է ճանապարհ լինել ինչ որ ժամանակի, այո, այս առումով հարցեր են առաջանում, ինչով է զբաղված Հայաստանի իշխանությունները այս 1 տարվա ընթացքում, հաշվի առնելով, որ դերևս մի քանի ամիս առաջ արդեն իսկ հայտնի էր, այն ժամանակվա փոխվարչապետ Տիգրան Ավինյանն էր հայտարարում, որ կա որոշակի բանավոր պայմանավորվածություններ այս հատվածի շուրջ, այս որը հիմա վերահսկում են ադրբեջանցիները, այսինքն եթե հայտնի էր, որ այդ հատվածը մեր վերահսկողության տակ չէ, եւ չկան որևէ լուրջ երաշխիքներ, որ այսպիսի բաներ չէին լինելու, հիշում եք, մի ամիս առաջ էր, թե մի քիչ ավել, փակվեց ընդհանրապես մի քանի օրով ճանապարհը, հիմա այս քայլերն են արվում, եւ չգիտենք վաղը ինչ է լինելու։ Վաղը ես կարող եմ ձեզ ասել ինչ է լինելու, վաղը մաքսակետ է բացվելու, այնտեղ երկու կողմից էլ մաքսակետ մտնելու են, զնվելու են, մեքենաները դուրս են գալու, մաքս է հավաքվելու եւ այլը, ճանապարհը թանկանալու է, եւ Ադրբեջանը եւ Իրանը շահավետ չի լինելու, եւ գիտեք, շատ լուրջ քաղաքական որոշում պետք է ունենա Իրանը, որպեսզի այն մյուս ճանապարհով, այսպես ասած, չկառուցված ճանապարհով շարժվի, առավելևս այնտեղ նաեւ տեխնիկական խնդիրներ կան, տեղավորելու խնդիր կա, մեքենաները, այդ ֆուրերը, որոնք անցնում են, իրենք ուղղակիորեն տեխնիկապես բավականին դժվար է, այսինքն այս պարագայում է, որ Հայաստանի իշխանությունները ունեին արդեն պատկերացումներ ինչ են զիջելու եւ ինչ է լինելու, ինձ զարմացնում է այդ դեպքում, թեպետ արդեն վաղուց չեմ զարմանում Հայաստանի իշխանություններից, որ այս 1 տարվա ընթացքում ըստ էության որևէ գործ չի արվել այդ ուղղությամբ, այդ ալտերնատիվ ճանապարհը սարքելու համար, եւ ընդհանրապես PR-ի համար
ինչ-որ հերթական դարակազմիկ պրոյեկտների մասին են խոսում, հյուսիս հարավը, չգիտեմ ինչը կապել, այս ինչ ծովը մյուս ծովին եւ այլը եւ այլը, երբ կար կոնկրետ խնդիր։ Եվ չլուծված խնդիր, դե Նիկոլ Փաշինյանն ասաց, որ երրակում հայտարարությունը նոյեմբերի 9-ին, երբ ստորագրում էին միջազգային բեռնափոխադրումների մասին չեն մտածել ըստեյության, եթե մոտեցումներ այդպիսին, ինչի մասին է խոսքը, այստեղ պարոն Հակոբյան ընդհատենք զրույցը, լսենք եւս մի քանի նորություն եւ շարունակենք։ Հրապարակը գրում է, հասկացանք պատերազմեր դժվար է, անցածն էլ հաստատ հետ չենք կարող վերել, բայց կարելի է չէ ավելի մեղմ խոսել, պետք չի ցավն ավելի խորացնել, չէ որ ինքը մեր ընտանիքները փշրել է, այո հենց այդպես, փաստորեն փշրեց մեր ընտանիքները, ինչ ներողություն, այդքան տղերքին տարավ, մատաղարեց, հետո ասեց ներողություն, ինչ հետ բերեց այդ տղերքին ներողություն ասելով, նա վերջապես մեր վարչապետն է, թող մի քիչ սթափ խոսի, նա երկրի ղեկավար է, թող 10 չափի նոր խոսի, նրա ամեն բառը պիտի քաշ ունենա, եթե երկրի վարչապետն է սխալ խոսում, ոնց կարամ մտնեմ մի տեղ ու ճիշտը պահանջեմ, 3 կառավարության շենքի մոտ սեպտեմբերի 21-ի գունագեղ միջոցառման դեմ ակցիա անող զոհվածներից մեկի մայրն է ասել թերթի լրագրողին։ Ժողովուրդը գրում է, պաշտոնատար անձանց հարազատները պատերազմ են հայտարարել գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությանը։ 4 տասնյակից ավելի պաշտոնատար անձանց հարազատներ թույլ չեն տալիս դատախազության համապատասխան վարչությանը ուսումնասիրություններ սկսել իրենց գույքի առնչությամբ։ Ասել է, թե առաջիկայում դատական գործերի տեղատարապ է լինելու։ Առաջին հայցը ՀՀԿ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր, Լևո Սարգսյանի զավակները Անի Սարգսյանը եւ Նարեկ Սարգսյանն են նախաձեռնել։ Դատի են տվել Հայաստանի գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությանը։ Վերջիններս պահանջում են վարչության դատախազ Դավթյանի կողմից 2020 թվականի հոկտեմբերի 7-ին կայացրած հայցվորին պատկանող գույքի առնչությամբ ուսումնասիրություն սկսելու մասին որոշումը վերացնել։ Ինչպես հայտնի է, դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը, որի ղեկավար արդարդատության նախկին փոխնախարար Սրբուհի Գալյանն է, պետք է զբաղվի ապօրինի գույք ունեցող պաշտոնյաների բացահայտմամբ, սակայն արդյունքների փոխարեն դատական հայցերի շարան է ստացել, գրում է ժողովուրդը։ Հրապարակը գրում է, Արցախի Ասկերանի շրջանի Աստղաշեն համայնքում պետական բնակարանաշինության ծրագրով իրականացվող շինաշխատանքներին վերջին օրերին իրանական անձնագրերով անձանց են ներգրավել։ Անհայտ ծագման բանվորների թիվն այս պահին շատ մեծ չէ, մոտ 2 տասնյակ, սակայն տեղացիներին անհանգստություն է պատճառել նրանց ներկայությունը։ Նրանք ոչ մի կերպ չեն հասկանում, թե ինչու են օտարներին աշխատանքի վերցրել, երբ հատկապես պատերազմից հետո Արցախում զբաղվածության խնդիրը սուր է դրված։ Աստղաշենի համայնքապետ Արթուր Գրիգորյանը հաստատել է, որ իրենց համայնքում ընթացող բնակարանաշինության աշխատանքներին օտարերկրացիներ են մասնակցում, ասում են պարսիկներ են նշել նա, ու չի պատասխանել հարցին, թե երբ են եկել, մնում են գյուղում, թե գնում գալիս են։ Հարցին, թե կասկածներ կան, որ իրանական անձնագրերով Արցախ տեղափոխվածները ադրբեջանցիներ են ասել է, դա էլ չգիտեմ, հարցրեք կառավարությանը, իրենք թող այդ բոլոր հարցերին պատասխանեն, ես նման իրավասություն չունեմ։ Թերթին չի հաջողվել կապվել ոչ Արցախի քաղաքաշինության նախարարի, ոչ նախագահի մամուլի խոսնակի հետ։ Կառուցապատողը կապավոր ընկերությունն է, որի սեփականատերը Արման Հակոբյանը նախագահ Արայիկ Հարությունյանի մտերիմն է։ Իրականացնում է Արցախի շինաշխատանքների 70%-ի տենդերների շահումը։ Նաև ասում են, որ Հայաստանի իշխանությունների սիրելի գործարար Խաչատուր Սուքյասյանի գործընկերն է, հորեղբորորդին Արցախի ԱԱՀ տնօրենն է, նախկինում ոստիկանապետ։ Պատերազմի ողջ ընթացքում նա և Քյարամյանը ստվերի պես ուղեկցում էին Հարությունյանին, այսինքն բացառված է, որ Հարությունյանը տեղեկացված չլինի նրանց գործունեությունից, նկատում է թերթը։ Օրագիրը շարունակվում է, պարոն Հակոբյան, արտաքին մարտահրավերների համատեքստում մենք ունենք ներսում մի տարօրինակ իրավիճակ, երբ թվում է, թե
ոչինչ չի եղել, մի տարօրինակ անդոր է հասարակության մեջ, մերթ ընդ մերթ դա խաթարվում է այնպիսի իրավիճակներում, երբ օրինակ Փաշինյանը կառավարության նիստին հայտարում է գունագեղ տոնակատարության մասին, սոցցանցերում մարդիկ բորբոքվում են, զոհվածների ծնողներն են կառավարության շենքի առջև բողոքի ակցիա իրականացվում եւ դրանով ամեն ինչ ավարտվում է, այսինքն օրակարգերը էլի նախկինի նման իշխանությունը նետում է ինչ-ինչ խնդիրներից հասարակության ուշադրությունը շեղել կրքեր բորբոքելու համար եւ փաստորեն դա կարծես շարունակում է աշխատել։ Ընդհանուր առմամբ տեսեք, ինչ որտեղ օբյեկտիվ process-ը, քանի որ ընտրություններից հետո բուրըն քաղաքական իրադարձություններից հետո նախընտրական եւ ընտրական զարգացումներից հետո որոշակի միշտ ժամանակ է պահանջվում, ոչ երկար ժամանակ է պահանջվում, որպեսզի ռեսուրսների վերանայման, այսպես ասենք, process լինի հիմնականում ընդդիմության մոտ, այսինքն ընդդիմությունը պետք է հասկանա ի վերջո ինչ փուլում է գտնվում։ Ես կարծում եմ, որ ընդդիմությունը վերլուծելով իրավիճակը, ընտրական գործընթացները, հասարակության մի զգալի մասի մոտ ապատիկ տրամադրությունները, անտարբերության տրամադրությունները, ես մեղմ խոսենք, հա, այդ հարցով, այսինքն մեղմ բնութագրություններ տանք, բնութագիր տանք, կարծում եմ, հասկանում եմ, որ հիմա, այսպես ասենք, այն խրամատները, որոնք գրավվել են, այդտեղ լավ խրամատավորվելու եւ նոր դիրքեր ունենալու շրջան է։ Եվ կարծում եմ, հասկանում են, որ հիմա ռեսուրսների կուտակման շրջան է։ Նաև ընդդիմությունը, քանի որ մանավանդ խորհրդարանական ընդդիմության մասին եմ ասում, հա, բավականին փորձված ընդդիմություն է, բավականին փորձված քաղաքական ղեկավարությամբ առաջնորդվելով եւ շատ լավ, կարծում եմ, ոչ միայն վերլուծական տվյալներ ունեն, այլ նաեւ ինֆորմացիա ունեն եւ շատ լավ հասկանում են, որ այս իրավիճակը, այսօրվա իշխանության այսօրվա նման կարգավիճակը իրենց պայմանավորված է նաև արտաքին քաղաքական որոշակի կոնսենսուսներով, որոշակի պայմանավորվածություններով, որտեղ ուժային կենտրոնները իրենց շահերը ունեն եւ տվյալ պարագայում, տվյալ ժամանակաշրջանում իրենք ավելի հարմար են գտնում աշխատել, այսպես ասենք, Հայաստանի ներսում այս օպերատորի հետ, Նիկոլ Փաշինյանի հետ, որովհետեւ այլ օպերատոր այդ պարտավորությունները չի ստանձնում։ Կարծում եմ, ես օրինակ համոզված եմ, որ եթե ընտրություններից առաջ գտնվեր մի այլ օպերատոր, որը որ իր վրա կվեսներ նույն պարտավորությունները, որոնք ստանձնել է իր վրա Նիկոլ Փաշինյանը, ապա օպերատորի, ես օպերատոր եմ դառնում, որովհետև օպերատորի փոփոխություն կլիներ։ Այսինքն չկա Հայաստանում մեկը, որը պատրաստ է գնալ այն զիջումներին, որին գնում է Փաշինյանը։ Այո, այո, առավելևս շարունակել այդ զիջումները, որովհետև process-ն էլ է սկսել Նիկոլ Փաշինյանը, այսինքն վերցնել քո վրա շարունակել ուրիշի սկսածը եւ մղտրվել, այսպես ասենք, այդ process-ի մեջ որևէ ողջամիտ մարդ, առավելևս քաղաքական անցյալ, նորմալ անցյալ ունեցող մարդ չի ցանկանա։ Հիմա ցավոք սրտի այդպիսի մի իրավիճակ է։ Այսինքն կարող ենք ներողություն փակ շղթա այս դեպքում ընդդիմությունը չի կարող ոչինչ անել փոխելու զարգացումը։ Գիտեք, եթե օրինակ իշխանությունը իրոք նպատակներ ունենար մաքսիմալ քիչ զիջումներով շարժվել, ապա նման իշխանությունը պետք է փորձել պայմանավորվել թեկուս ընդդիմության հետ ինչ-ինչ հարցերի շուրջ, որպեսզի ընդդիմությունը իրեն օգներ։ Ընդդիմությունը այսօր իր ռեսուրսներով, իր քաղաքական մոտեցումներով, իր որոշակի ռադիկալիզմով կարող է նույնիսկ օգնել իշխանությանը արտաքին քաղաքական մարտահրավերներում ավելի հարթ անցնելու համար։ Կա նման մեխանիզմներ, գիտեք, ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ մեր 30 տարվա ընթացքում գրեթե բոլոր փուլերում եղել են այդպիսի իրավիճակներ, երբ արտաքին քաղաքական հարցերում
քիչ կորուստներով դուրս գալու համար եւ մասնավորապես եւ սովորաբար դա լինում է Արցախի հարցում, իշխանությունը դիմում էր ընդդիմության օկնությանը, օկնությանը եւ ընդդիմ եւ ինչ որտեղ համատեղ իրենք կարողանում էին խուսափել ավելի մեծ կորուստներից, շատ ավելի մեծ կորուստներից, երբեմն անդառնալի կորուստներից, բայց ամբողջ խնդրը նրանում է, որ այսօրվա վարչախումբը, իշխանական վարչախումբը ունի հստակ գիծ, հստակ պարտավորություններ, ինչպես երևում է, եւ հստակ ծրագիր, եւ այդ ծրագրի մեջ որևէ, այսպես ասենք, փափուկ սցենարներ, որոնք Հայաստանին քիչ վնաս կտան, կարծես թե չկա։ Ծրագիրը փաստորեն որը Հայաստանին է, չէ, սա արդեն։ Ես կարծում եմ, որ այո, կա ծրագիր, որը Հայաստանին է, չէ, համենայն դեպս մենք բոլորի շահերը հիմա տեսնում ենք, հիմա շատ ենք, չէ, խոսում գեոքաղաքականության մասին, գեոքաղաքական ուժերի շահերի մասին, համադրումների, տարանջատումների եւ այլը, եւ ընդհանուր առմամբ ցանկացած վերլուծության արդյունքում մենք տեսնում ենք ցանկացած երկրի շահը, հա, Միացյալ Նահանգների, Թուրքիերի, ադրբեջանցիների, վրացիների, նույնիսկ Իրանի, բայց չեն գտնում Հայաստանի պետական շահը, ազգային շահը։ Շնորհակալ եմ զրույցի համար, իհարկե արձանագրումը շատ ցավալի է, բայց փաստ է, հաղորդումը եզրափակեմ հրապարակից մի մեջբերում ընթերցելով։ Շուրնուխում ադրբեջանցին նստած է իրենց սահմանների վրա, իրենց հողում, հրապարակի հետ հարցազրույցում նման հայտարարություն է արել Տաթև համայնքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածու Արթուր Մաթևոսյանը։ Թերթի հետ զրույցում նա ասել է, մենք թշնամի չունենք Սյունիքի սահմաններում, այդով է ասել, որ թշնամի են, եսիմ ով են, ինչու եք ժողովրդին մեկը մյուսի դեմ լարում։ Շուրնուխում ադրբեջանցի է նստած իրենց սահմանների վրա, իրենց հողում, ես 4 տարի սովորել եմ Կապանում, 4 տարի գնացել եմ Կապան, թուրքերին ես տեսել եմ Շուրնուխի այդ հատվածում, հայտարարել է իշխող կուսակցության թեկնածուն։ Օրագիրն այսպիսին էր, սպասեք մեզ վաղը 5-րդ ուղիղ եթերում առավոտյան 11-ին։